Քիչ առաջ մենք ձեզ հետ միասին նայում էինք Տիրանայում կադրերը, թե ինչպես էր Նիկոլ Փաշինյանը հեզիկ, հնազանդ, Ալիևին սենց փրփրակալած ինչ որ բան բացատրում, տեսանք, որ երեկ էլ թե ինչպես էր նույն Նիկոլ Փաշինյանը, ով ծեփում է պատերին, տալիս է ասֆալտին, խոսում է համբալ լեքսիկոնով, ասում է ուզենամ մատ թափ կտամ, կուզենամ ուրիշ բան թափ կտամ, կտանեմ կլցնեմ ԱԱՑ-ի պատվալները, ինչպես էր հեզաբարո զրուցում ադրբեջանցի լրագրողի հետ, նրան բացատրում, որ իրենք պատրաստ են, իրենք դեմ չեն կատարել Ադրբեջանի բոլոր պահանջները, բայց պիտի հասկանա Ադրբեջանը եւս, վերջում էլ ինքը սենց մղվում ադրբեջանցի լրագրողի ձեռքը սեղմելուն։ Ինչ ասեմ, սա հանձնված, սա պարտված, սա կապիտուլացված, սա արժանապատվությունը տրապկա սարքած իշխանության վարքագիծ է, եւ ինչքան այս կարգի իշխանությունը, ինչ ասեմ, պոլիշոր լատեքս ֆիրմայի տրապկա աշխարհաքաղաքական հարթակում հանդիսացող իշխանությունը ինչքան երկար շարունակի իշխանավարել, այնքան մենք տեսնելու ենք նման նվաստացման ռիտուալներ դրսում, եւ այնքան մենք տեսնելու ենք, այսպես ասանք, կատաղած տիգրովկա վիճակներ երկրի ներսում, որովհետեւ ինչքան այս իշխանությանը նվաստացնում են դրսում, այնքան նրանք փորձում են այդ ամենը կոմպենսացնել ներսում լավ տղա, ուժեղ տղա խաղալով։